Հայաստանի տնտեսական դրական դինամիկան մթագնում է միայն աղքատության աճը։ Սա էկոնոմիկայի նախարար Տիգրան Դավթյանի գնահատականն է։ Դա գլոբալ տնտեսական ճգնաժամներ, որը որ ցավոք սրտի չշրջանցեց նաև Հայաստանը։ Այսօր ամփոփելով 2011 թվականը էկոնոմիկայի նախարարը արձանագրեց. «Աննախադեպ լավ տարի էր»։ Եվ օբյեկտիվ թվերը եւ անտեսանելի աչքով կարելի է դա տեսնել։ Անտեսանելի աչքով տեսանելին տեսնելու մասին իր ձևակերպումը նախարարը չմարամասնեց, փոխարենը ներկայացրեց աղքատության մակարդակի նվազեցման ուղղված իր պատկերացումները, նոր ձեռնարկությունների եւ աշխատատեղերի ստեղծում։ Տիգրան Դավթյանը չի կիսում այն տեսակետը, թե համատարած բնույթը կրում այն երևույթը, որ հայ գործարարները սկսել են Հայաստանից տեղափոխել իրենց բիզնեսը։ Նեսա վերջին թարմ դեպքը Փարիզյան սուրճ ընկերությունն է։ Այդպիսի տենդենց չկա։ Չկա տենց երկիր, որտեղ ինչ-որ մի գործարար իր բիզնեսը այստեղից այնտեղ չի տեղափոխում։ Առանձին դեպքեր ունեն իրենց առանձին պատմությունը։ Իսկ եթե տեղափոխում են, ապա ըստ Տիգրան Դավթյանի հայկական կապիտալեն հիմնում տարածաշրջանում, ի դեպ նախարարի տվյալները եւ վիճակագրական տվյալները չեն համապատասխանում արտահանման ծավալների հարցում։ Ըստ Տիգրան Դավթյանի տվյալների տարբերությունը արտահանվող ապրանքի ծավալների եւ գնային քաղաքականության արդյունք է։ Նարին Ներիցյան, Հովսեփ Հովսեփյան, IPFM։